ջանջուղազյան 2020 թվականին ոստիկանությունում նախատեսում է աննախադեպ մեծ ծավալի կառուցվածքային եւ կազմաիրավական կազմակերպչային բարեփոխումներ, սակայն բյուջեում նախատեսված չեն այդ բարեփոխումները իրականացնելու համար անհրաժեշտ միջոցներ, եւ ոստիկանության պետը նշեց, որ այդ միջոցները այլ աղբյուրներից են լինելու։ Ուզում եմ իմանալ, ինչ աղբյուրներից են լինելու այդ բարեփոխումների ֆինանսավորումը, եւ որքանով են դրանք ռեալ, եւ ինչ ժամանակահատվածում է լինելու, քանի որ այդ բարեփոխումների ձգձգումը ֆինանսներ չդնելու պատճառով արդեն դուրս դժվարություններ է ստեղծում, նաեւ իրավական դաշտում մենք իրականացրած բարեփոխումները չեն կարող լիարժեք կիրառվել, օրինակ բալային համակարգը ուղղակի կերպով կապված է բարեկային ոստիկանության կազմակերպման եւ ձևավորման հետ։ Շնորհակալ եմ ձեր թույլտվությամբ, ես կուզենայի այդ հարցի մեջից բովանդակությունից առանձնացնել իմ ընկալման բյուջեի հետ ուղղակիորեն առնչվող առանցքային մասը, արդյոք ծրագրի բարեփոխումների ծրագրի իրականացումը հետաձգվում է ֆինանսավորման բացակայության պատճառով, թե ոչ, որտեվ ձևակերպումից այնպես ստացվեց, որ հետաձգումը ֆինանսավորման բացակայությունն է։ Ուզում եմ ուղղակի տեղեկացնել, որ մենք մի փոքր այլ վերաբերմունք ունենք եւ այլ ընկալում ունենք։ Մեր կարծիքով գործնականում չկա այնպիսի ծրագիր, որը արդյունքի տեսակետից հիմնավորված է, եւ մենք գիտենք դրա արդյունքում ինչ ենք ունենալու, ու հնարավոր չլինի իր համար ֆինանսավորման աղբյուր ունենալ։ Այդ նշանակում է, որ ոչ թե պատճառը տվյալ դեպքում պետք է փնտրել ֆինանսական հնարավորությունների մեջ, այլ ծրագրի կենսունակության մեջ։ Մենք հիմա գոնե իմ տեղեկությամբ գտնվում ենք այն փուլում, երբ որ փորձում ենք հստակեցնել այդ ծրագիրը, դարձնել դա ամբողջ իմաստ, որտեղ ռազմավարական ծրագրերը ներկայումս կառավարության քննարկման փուլում են գտնվում, եւ մենք խնդիր ունենք այդ բոլորը ներդաշնակեցնելու իրար հետ, որովհետեւ հոսքը տվյալ դեպքում պետք է հավանաբար համաձայնվենք, որ վերաբերում է ոչ միայն կոնկրետ մարմնի բարեփոխմանը, այլ համակարգի, որը ունի հատման եզրեր նաև մնացած իրավապահ մարմինների հետ եւ ընդհանրապես համակարգի հետ։ Այդ տեսակետից այս ներդաշնակեցմանը մեծ կարևորություն է տրվում, եւ ենթադրում եմ, որ երբ որ արդեն որոշակի կլինի, թե մենք ինչ միջոցառումներ ենք նախատեսում իրականացնել վերջնական ինչ արդյունք ստանալու համար, այդքան բարդ չի լինի պարզել նաև ֆինանսավորման աղբյուրները, որ ժամանակ, որ դա որոշակիացվի, նկատի ունեմ արդեն բովանդակային առումով ծրագիրը, այդ ժամանակին համապատասխան, որտեղ որ գտնվելիս կլինենք մենք ժամանակի իմաստով, իրականացնենք բյուջեում համապատասխան ճշտումները։ Եթե դա կլինի կառավարության լիազորությունների շրջանակում, ապա այդ ձևաչափով, եթե անհրաժեշտություն կլինի, ես երեկել առիթեղավ դրան անդրադառնալու, կարծում եմ կարող ենք նաև դիմել ազգային ժողովին, եթե օրենքում փոփոխություն անելու կարիք լինի։ Այլ կերպ ասած, ֆինանսական հնարավորություններով մենք կարծում ենք, որ չենք կարող մեզ թույլ տալ այդպիսի շռայլություն, որ սահմանափակենք բարեփոխումների ծրագրերի իրականացումը, որտեվ դա չափազանց կարևորում ենք ոչ միայն կոնկրետ ոստիկանության մասնախոսքը, նորից եմ ասում, ես բովանդակությանը ձեր թույլտվությամբ չեմ անդրադառնա հարցի, շնորհակալ եմ։ Արձագանք պան Խաչատրյան։ Ինձ հայտնի տեղեկություններով դեռևս ամիսներ կես տարի առաջ արդեն պատրաստ են այդ նախագծերը ամբողջապես, եւ խնդիրը ֆինանսական միջոցներ ունենալն էր այդ ծրագրերը իրականացնելու։ Կոնկրետ նշում եմ բարեկային ոստիկանության կազմակերպումը, որ այսօր շատ կարևոր է ոստիկանության եւ Հայաստանի Հանրապետության համար, ձգձգվում է այդ պատճառով։ Ամեն դեպքում ես կփորձեմ եւս դրա ցույց տեղեկություններ ունենալ, այնուհետև քննարկել։ Շնորհակալություն։ Ես ելեմ շնորհակալ, ուղղակի մեկնարկային կամ նախնական տարբերակի կամ նախատիպի պատրաստ լինելու մասին հավանաբար խոսքը, որտեղ կառավարությունը չունի այդպիսի հաստատած ռազմավարություն, դա ուղղակի գտնվում է քննարկման փուլում, երբ որ վերջնականացվի, ապա ըստ դրա նաև բյուջետավորման խնդիրը կլուծվի, բայց ինչ վերաբերում է նաև հնարավոր այլ ընտրանկային աղբյուրներին, մենք չենք բացառում, որտեվ դա մեր գործընկեր տոնոր կազմակերպությունները եւ երկրները իրենց համար նույնպես առաջնահերթություն են համարում, եւ հնարավոր է, որ մենք հաջողվի նաեւ այդ աղբյուրները օգտագործել այդ միջոցները հայթայթելու եւ այդ ծրագրերը ֆինանսավորելու համար, բայց նույնիսկ եթե դա չլինի, միևնույնն է, դա մենք համարում ենք մեր համար օրակարգային, եւ ինչը որ կընդունվի, դրա համար բյուջետավորման խնդիրը կլուծվի։ Շնորհակալ եմ։
Վերջին հարցը Հայկ Գևորքյան հանում եք հարց։ Հարցերն ավարտվեցին, պարոն Ջանջուղազյան, շնորհակալություն։ Եվ ես ամբյոնի մոտ եմ հրավիրում կառավարության կողմից ներկայացված հաջորդ հիմնական զեկուցողին, էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյանին։